Արամ Խաչատրյան համերգասրահում ամփոփում են երկող Հայաստան մանկապատանեկան երգչախմբերի 9-րդ հանրապետական մրցույթի արդյունքները։ Հանդիսավոր արարողությունը բացում են Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցի սաները։ Երգչախմբային արվեստի զարգացման ուղղված մրցույթն անցկացվում է 2001 թվականից։ Մշակույթի նախարարության աշխատակազմի ժամանակակից արվեստի վարչության պետի տեղակալ Լիլիա Նիկոյանն ասում է, Հայաստանի երաժշտական ընկերության այս գաղափարն առաջին իսկ օրվանից արժանացել է մշակույթի նախարարության աջակցությանը։ Մրցույթի նպատակն է աջակցել, բացահայտել նոր երգչախմբեր, տարածել հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, ինչպես նաև խթանել գեղարվեստական կրթության և գեղագիտական դաստիարակության ոլորտում սովորող սաներին։ Արտիկի Դանիել Ղազարյանի անվան երաժշտական դպրոցի երգչախումբն առաջին իսկ տարվանից մասնակցել է մրցույթին։ Առաջին մրցանակի էլ են արժանացել, երկրորդի էլ այս տարի երրորդ տեղն են զբաղեցրել։ Երգչախմբի խմբավարն ասում է, մրցույթում հաղթելը շատ է բարդացել, տարեստարի մասնակիցներն ավելանում են, մրցակցությունն աճում։ Երեխաները առանձնահատուկ ոգևորվածությամբ սպասում են այս մրցույթին։ Հիշում եմ, մի անգամ մի տարի տեղի չունեցավ և անընդհատ հարցնում են, ինչ կարին է, բա ինչի՞ չեղավ։ Երևի ինչ-ինչ տեխնիկական պատճառներով ուրախ եմ, որ նորից վերսկսվել է։ Երկող Հայաստանին այս տարի մասնակցության հայտ են ներկայացրել Հայաստանի և Արցախի հանրակրթական, երաժշտական և արվեստի դպրոցների, մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների, հայորդաստների, մշակութային և հասարակական կազմակերպությունների մոտ 70 մանկապատանեկան երգչախմբեր։ Մրցույթը մեկնարկել է մարտի 25-ին, անցկացվել է երկու փուլով, երկու կարգում։ Ա կարգում տարիկային մեծերի խմբում առաջին մրցանակը կիսեցին Երևանի Ալեքսանդր Սպենդարյանի և Սայաթ Նովայի անվան երաժշտական դպրոցների երգչախմբերը։ Փոքրերի խմբում կրկին Երևանի Սայաթ Նովայի անվան երաժշտական դպրոցի փոքրերի երգչախումբն ու Ախուրյանի Ֆերմատ արվեստի դպրոցի երգչախումբը։ Բ կարգում մրցանակի է արժանացել Գյումրիի հայորդաստան երգչախումբը։ Սայաթ Նովայի դպրոցի փոքրերի երգչախմբի խմբավարի համար կրկնակի տոն է։ Բացի առաջին կարգի մրցանակի արժանանալուց, նաև ծննդյան տարեդարձն է տոնում։ Այս դպրոցը մրցույթի ավանդական հաղթողներից է 7 անգամ մասնակցել են, առաջին մրցանակն էլ նորություն չէ, բայց Մարիա Գալստյանն էլ է փաստում, մրցակիցները շատ ուժեղ են։ Ան ինչ որ տալիս է Երկող Հայաստան Հանրապետական մրցույթ փառատոնը, էլ ավելին է, քան մրցանակների հանձնումը երեխաներին։ Այսօր տոն է բոլորիս համար, մեծ ուրախություն, բոլորս հավաքվել ենք մեկ գաղափարի շուրջ, որն է տարածել հայ խմբերքային դասական և ժամանակակից արվեստը։ Անի Ռապյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։